Չբացառվում, որ Թոկիոյում կայանալի կամարային օլիմպիական խաղերը հետաձգվեն կորոնավիրուսի համաճարակի պատճառով, այսօր նման հայտարարությամբ հանդես եկել Ճապոնիայի վարչապետ Սինզո Աբեն։ Հուսով եմ, որ Թոկիոյի օլիմպիադայի լիարժեք անցկացումը կարող է կորոնավիրուսի դեմ տարած հաղթանակի խորհրդանիշ դառնալ, օլիմպիական խաղերի չեղարկումը ընդհանրապես չի քննարկվում։ Դրա հետ մեկտեղ, եթե պարզ դառնա, որ խաղերի լիարժեք անցկացումը խնդրահարույց է, մենք կարող ենք այլ ելք չունենալ, քան դրանց հետաձգումը, հայտարարել է Ճապոնիայի վարչապետը։ Տոկիոյի ամառային օլիմպիադան նախատեսված է անցկացնել հուլիսի 24-ից օգոստոսի 9-ը։ Միջազգային օլիմպիական կոմիտեն երեկ կայացած նիստից հետո հայտարարել է, որ ձեռնամուխ է լինում արտակարգ սցենարների մշակմանը, որոնցից մեկը կարող է լինել Տոկիոյի ամառային օլիմպիադայի հետաձգումը։ Երեկ-երեկոյան Բաքվում ձերբակալվել են դիմադիր ադրբեջանցի գործիչ ժողովրդավարական ուժերի ազգային խորհրդի և մուսավատ կուսակցության անդամ Թովիկ Յաղուբլուն։ Ադրբեջանի ներքին գործերի նախարարությունը պնդում է, որ Յաղուբլուն քաղաքի արվարձաններից մեկում տեղի ունեցած ճանապարհատրանսպորտային պատահարից հետո ծեծի է ենթարկել Բաքվի երկու բնակիչների։ Ադրբեջանական ոստիկանության տեղեկություններով միջադեպի արդիվ քրեական գործ է հարուցվել խուլիգանության հոդվածով։ Յաղուբլուն գործում ներգրավվել է որպես կասկածյալ և այժմ գտնվում է նախնական կալանքի տակ, հաղորդում է Թուրան գործակալությունը։ Արևմտյան իրավապաշտպան կառույցները նախկինում Թովիկ Յաղուբլուին ընդգրկել էին ադրբեջանցի քաղբանտարկյալների ցանկում։ Մի շարք այլ հայտնի ընդդիմադիրների հետ նա ձերբակալվել էր 2013-ի հունվարին Իսմայիլի քաղաքում տեղի ունեցած անկարգություններից հետո։ Շեքի շրջանային դատարանը Յաղուբլուին դատապարտել էր 5 տարվա ազատազրկման, ընդդիմադիր գործիչը սակայն բանտում անցեր կացրել շուրջ 3 տարի, լքելով այն 2016-ի մարտին։ Նախորդ տարվա աշնանը Բաքվում կազմակերպված բողոքի ակցիաներից հետո Յաղուբլուն ևս բերմաների ենթարկվել, մի քանի օր անցկացնելով ճահերի ետևում։ Կիրակի օրը Աբխազիայում կայացած արտահերթ նախագահական ընտրությունների առաջին իսկ փուլում համոզիչ հաղթանակ է արձանագրել միասնական ընդդիմության առաջնորդ Ասլան Բժանյան։ Նրա օգտին է քվեարկել ընտրություններին մասնակցած ընտրողների 56%-ը։ Բժանյայի հիմնական մրցակցի փոխվարչապետ Էկոնոմիկայի նախարար Ադգուր Արձինբայի օգտին է քվեարկել ընտրողների ավելի քան 1/3-ը, 35%-ը։ Արձինբան, որ մի շարք տեղեկությունների համաձայն վայելում էր պաշտոնական Մոսկվայի աջակցությունը, կեսգիշերին մոտ ժամանել է Բժանյայի շտաբ, շնորհավորելով նրան ընտրություններում տարած հաղթանակի արդիվ։ Խորհրդարանի պատգամավոր Բժանյան 56 տարեկան է, 2010-ից 2014 թվականներին նա զբաղեցրել է Աբխազիայի պետանվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը։ Աբխազիայում արտահերթ նախագահական ընտրությունների անհրաժեշտությունը ծագեց հունվարին Սուխումիում տեղի ունեցած անկարգություններից և ինքնահռչակ հանրապետության 4-րդ նախագահ Ռաուլ Խաջինբայի դրան հետևած հրաժարականից հետո։ Հայաստանի կառավարությունը Հայաստանի սահմանակից երկու շրջաններում՝ Մարնեուլիում և Բոլնիսում կարանտին է հայտարարել։ Դա տեղի ունեցել այն բանից հետո, երբ Մարնեուլիի բնակչուհիներից մեկի մոտ 3 կորոնավիրուս է հայտնաբերվել։ Բժիշկները սակայն չեն կարողացել հայտնաբերել, թե ումից է վարակվել կինը։ Համաճարակաբանների կարծիքով դա տեղի ունեցել քաղաքում կազմակերպված հոգեհանգստի արողության ժամանակ, որին մի քանի տասնյակ մարդ է մասնակցել։ Կորոնավիրուսի տեղային բռնկումը կանխելու նպատակով ոստիկանությունը ամբողջությամբ պարգել այս շրջանները, որտեղ ընդհանուր առմամբ շուրջ 200 000 մարդ է բնակվում, նրանց մեծամասնությունը ազգությամբ ադրբեջանցիներ են։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Փոմպեոն այսօր նախապես չծրագրված այցով ժամանել է Աֆղանստանի մայրաքաղաք Քաբուլ։ Այցի նպատակն է Թալիբան շարժման հետ նախորդ ամիս կնքված հաշտության համաձայնագրի իրագործման խթանումը։ Համաձայնագրում տեղ գտած դրույթները մինչ օրս կյանքի չեն կոչվել Աֆղանստանում շարունակվող քաղաքական ճգնաժամի պատճառով, թե գործող նախագահ Աշրաֆ Գանին և թե վարչապետ Աբդուլա Աբդուլան իրենց 2019-ին կայացած նախագահական ընտրությունների հաղթող են հռչակել միմյանցից անկախ երկու պաշտոնամուտի արարողություններ կազմակերպելով։